Վիգեն Սարգսյան, ապրիլի 7-ն է ատեստացիայի մասին ներկայացնում եւ հիշում եք նաեւ ոստիկանության դեպքում ատեստավորումը Անդրանիկ Քոչարյանը այդտեղ շատ բարձր խոսքեր ասեց մայրերի մասին ներքին գործերի Միվարքյան, քանի որ ներքին գործերի փոխնախարարն եք այդ գեղեցիկ բարերի հետ մեկտեղ աչքիս առաջ եկավ Ջոմարդյան Հայկազը, կարմիր բերետների ղեկավարը, այն կարմիր բերետների, որ զովասների մայրերին Եռաբլուրում քարշ էին տալիս, եւ ոչ միայն Եռաբլուրում, եւ մի կողմից գեղեցիկ խոսքերն են, մի կողմից Ջոմարդյան Հայկազի ղեկավարած կարմիր բերետների անաստնական անմարդկայնությունը։ Հարցս հետևյալն է։ Նայեք, մի հատ մեծ խնդիր կա։ ԱԱՑ-ի դեպքում էլ հարցը ԱԱՑ-ի նախագծում ատեստավորման։ Կամի կարգ, եթե չի անցնում ԱԱՑ-ը աշխատողը, ծառայողը ատեստացիան, կադրերի տրամադրության տակ է հայտնվում, հետո դուրս է մտնում համակարգից։ Եվ պաշտպանության նախարարության, եւ ոստիկանության, եւ փրկարար ծառայության դեպքում, երբ որ ատեստացիա չի անցնում, այդ պրոցեսը չկա, որպես իրավաբան եմ նաև հարցնում, որքանով է արդար տարբեր համակարգերում այդ ատեստացիա չանցնելու անհամաչափություն։ Սա մի հարց, եւ երկրորդը, մոտավորապես ենթադրում եմ, որ ասում եք նախապատրաստական աշխատանք եք իրականացնում, հարցաշարը մոտավորապես ինձ ծավալ է լինելու, մոտավորապես քանի հարց է լինելու, հետո կասեմ ինչի համար եմ հարցնում։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Մանուկյան, ես ուղղակի առաջին հատվածին ձեր ելույթի թույլ տվեք անդառնամ այն ասպեկտով, որ ցանկացած դեպքում, ցանկացած խախտում կամ ենթադրյալ իրավախախտում ըստ էության մեր ուշադրության ներքո է գտնվում, եւ եթե լինեն այնպիսի դեպքեր, որոնք պետք է ծառայողական կամ քրեական բարույթի առարկա դառնան, ապա այդպես էլ լինում է։ Ձեր մատնանշած դեպքի դեպքում էլ նույն սկզբունքն է ըստ էության աշխատել, բայց թույլ տվեք վերադառնալ բովանդակային առումով մեր այսօրվա օրակարգային հարցին եւ անդառնալ կադրերի տակ թողնելու ըստ էության քաղաքականությանը։ Տեսեք, սա ըստ էության որոշելու հարց է, թե յուրաքանչյուր կառույց ինչպես է պատկերացնում պրոցեսը։ Մեր դեպքում գոնե թե ոստիկանության եւ փրկարար ծառայության մենք այն համոզմանն ենք, որ եթե անձը 3 տարվա ընթացքում առնվազն 3 հնարավորություն օգտագործելով մեկ անգամ էլ դրան գումարած մեր վերապատրաստումը չի կարողանում անցնել ատեստացիան, այսինքն առնվազն չի կարողանում ճակերտավոր իհարկե ապացուցել, որ նա համապատասխանում է իր զբաղեցրած պաշտոնին, ապա այս դեպքում մենք պարզապես նման կադրերին մեր կադրային ըստեյության բազային թողնել չենք կարող, ոչ թե այն տրամաբանությամբ, որ մենք պետք է ամեն կերպ, այսպես ասեմ, համակարգից դուրս թողնենք մարդկանց ճատումներ եւ այլն, այլ ճիշտ հակառակը, մենք ցանկանում ենք համակարգում թողնել որակյալ կադրերին եւ անգամ կադրերի բազայում թողնել միայն որակյալ կադրերին։ Կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայության մեր գործընկերները ունեցել են իրենց հիմնավորումները, թե ինչու են այդ քաղաքականությունն առաջ տարել, բայց գոնե թե ոստիկանության եւ փրկարար ծառայության մասով մեր մոտ այն սկզբունքն է աշխատում, որ պետք է հաշվի առնել, որ շատ մեծ համակարգի մասին ենք խոսում, գուցե նաեւ դրա հաշվառմամբ, որ մեր գործընկերները այլ քաղաքականությամբ են գնացել, բայց մենք խոսում ենք ոստիկանության դեպքում շուրջ 17,000 ծառայողի մասին, փրկարար ծառայության դեպքում խոսում ենք շուրջ 3,500 ծառայողի մասին, եւ այստեղ պետք է ատեստացիան օգտագործենք նաեւ հնարավորինս ֆիլտրող գործիք, որպես այդպիսին, զուգահեռ մի դեպքում, եթե գործունենք բանի մաթ որակյալ կադրի հետ, նրան ավելի խրախուսենք, ավելի բարձր հավելավճար տանք, իսկ եթե ըստ էության գործունենք ոչ որակյալ կադրի մասին, այսինքն գոնե թե այնպիսի կադրի մասին, որը չի բավարարում ոստիկանի կամ փրկարարի մասով մեր առաջադրած պահանջներին, ապա այդպիսի անձիկ ըստ էության համակարգերում կարելի է ասել իրենց պաշտոնին չհամապատասխանեցման հիմքով պետք է ազատվեն եւ դուրս գան համակարգից։ Իսկ ինչ վերաբերում է հարցերին, հարցաշարային մակարդակում ըստ էության, ինչպես նշեցի, մենք կունենանք մի քանի փուլ, նախ IQ տեստի մակարդակով ենք ցանկանում ընդհանուր զարգացվածությունը ստուգել մեր աշխատողների, բայց բուն մասնագիտական թեստերի մասով նախատեսում ենք ունենալ 50 հարցերից բաղկացած հարցաշար, 30 հարցին, այսինքն 60%-ին ճիշտ պատասխանելու դեպքում ըստ էության մեր աշխատակիցները կկարողանան
հաղթահարել ազատացան եւ արդեն հաշվարկել համապատասխան հավելավճար։ Բայց սա բնականաբար կառավարության որոշման մակարդակով կարգավորման հարց է եւ յուրաքանչյուր կառույց ազատ է որոշելու հարցերի շրջանակը կամ տոկոսայնության մակարդակը, բայց կարծում ենք, որ կեսից ավելին այս դեպքում արդեն 60%-ին ճիշտ պատասխանելու դեպքում ըստեյության գործ ունենք այնպիսի կադրի հետ, որը համապատասխանում է իր զբաղեցրած պաշտոնին։ Արժանգանք իրականում ծառայած առայությունը Հայաստանի ամենակարևոր առայություններից մեկն է եւ անգուցալ Արմեն Երիքյանի ծառայությամբ իրոք կարելի կարոցը, որի աշխատակիցների տեղեկատվական աշխատանքը բոլորս հաստի առաջ է, վերջի դեպքը Սուրմանդուի օրեր շարունակ նրանց աշխատանքն է, բայց հաթաշարի առումով հաճույք ինչի համար, որտեղ հիմա նույն պաշտպանության նախարարության դեպքում մենք գործունենք մի աննորմալ վիճակի հետ։ Որակյալ վարող, որնի ծառայությունն է իրականացնում, բայց պատասխանելու է հարցաշարի, որի մեջ ազգային ժողովի պատգամավորների կեսի, որ հարցնենք այդ օրենսդրական կարգավորումները, չեն կարող պատասխանել, բայց վարող, որակյալ զինվորական վարորդը ստիպված է դա է սովորել, սերտել կամ չգիտեմ զուբրի տանել։ Հիմա որն է այդ ապահովական հարցիկը, որ հարցաշարով պրոֆեսիոնալը, որը չգիտի օրենքի էս իշ կետը, դուրս չի մնա։ Եվ վերջում ձեր դիտարկման իբրև արձագանք, Ջոմարդյան Հայկազը շարունակում է Հայաստանի Հանրապետության ոստիկանի ուսադիրներ կրել, արատավորելով Հայաստանի Հանրապետության ոստիկանության հեղինակությունը, ոչ միայն Հայկազ Ջոմարդյանը, այլ նաև նրա հետ ծառը բազմաթիվ կարմիր, սև ու գունավոր բերետավորներ։ Անպայման, պարոն Մանուկյան, հարցերի մակարդակով ըստ էության շատ կարևոր եւ նուրբ հարց եք բարձրացնում, որովհետեւ ի սկզբանե, երբ որ ատեստավորման պրոցեսը մենք նախանշում էինք, փորձում էինք հասկանալ, ինչպես պետք է այս խողովակով անցնեն մեր ծառայողները, մեր մոտ էլ այն մտահոգությունը կար, որ կան որակյալ կադրեր, որոնք պատշաճ, օրինակ, կարող են հրդեհաշիջման աշխատանքները շատ լավ կատարել, բայց իրավական ասպեկտով գուցե այնքան փայլուն չեն, որ կարողանան հարցաշարը ճիշտ լրացնել։ Դրա համար մենք երկու լուծում ունենք այս մասով։ Ըստ էության հարցաշարերը հիմնականում մենք շեշտը կդնենք պրակտիկ կտորի վրա, օրինակ կարող են լինել տարբեր խնդիրներ կամ տարբեր իրավիճակային ինչ-որ հարցեր, որոնց թույլ կտա, եթե կոմպետենտ փրկարար է, շեշտ փրկարարը կարողանա ճիշտ պատասխանել, բայց մենք չենք կարողանա խուսափել իրավական որոշակի հարցադրումներից, որովհետև ամեն դեպքում ստանդարտավորված աշխատանք է փրկարարի աշխատանքն էլ, ոստիկանի աշխատանքն էլ, եւ առնվազն պետք է մինիմալ իրավական բազան անձը դիապետի, որպիսի կարողանա, այսպես ասեմ, համալիրը ապահովել գիտելիքների եւ հմտությունների, եւ այս դեպքում մեզ կգա օգնելու նաեւ վերապատրաստումները, որովհետեւ հենց վերապատրաստման շրջանակներում մեր պատկերացումն այն է, որ շեշտը դնելու ենք հենց իրավական բազայի վրա, որպեսզի մեր ծառայողները կարողանան երկու կոմպոնենտին էլ լավ տիրապետեն։ Եվ ըստ այդմ, հաշվյանելով այն, որ 3 տարվա մասին ենք խոսում, բնականաբար հարցաշարերը դինամիկ են լինելու, այսինքն մենք առաջին ատեստավորման փուլից հետո կհասկանանք կան խնդիրներ հարցաշարում, թե չկան խնդիրներ, կվելուցենք մասնակիցների արձանագրած արդյունքները, եթե տեսանք, որ մեր պատկերացմամբ կային այնպիսի աշխատողներ, որոնք օրինակ իրենց ղեկավարների բնութագրերի հիման վրա շատ լավն են, շատ լավ են կարողանում իրենց աշխատանքը իրականացնել, բայց չեն անցել ատեստացիան, սա լրացուցիչ ազդակ կլինի մեզ համար, որպեսզի հասկանանք, թե որտեղ ենք ինչ որ խնդիրներ թողել, եւ ըստ այդմ պետք է դրանց հաղթահարման ճանապարհով գնանք։ Ըստ այդմ մենք կառավարելի կդարձնենք պրոցեսը, բայց կառավարելի ոչ թե այն իմաստով, որ այնպես անենք, որ նորից եմ շեշտում, բոլոր ծառայողները անցնեն այս ատեստացիան, այլ այն ասպեկտով, որ լավ կադրերին մենք դուրս չթողնենք ուղակի համակարգից։ Իսկ ինչ վերաբերում է երկրորդ մասին, կրկին չմտնելով դետալների մեջ, պարոն Մանուկյան, պարզապես կցանկանայի, որ ազգային ժողովում մենք շատ ընդհանրական բնութագրական որակումներ չանենք մեր ծառայողների մասին, որովհետև ոստիկանության համակարգը անընդհատ աշխատող, զարգացող, դինամիկ համակարգ է, եւ մեր ծառայողները հասարակական կարգի անվտանգության ապահովման տեսանկյունից շատ լուրջ եւ բարդ աշխատանք են կատարում, եւ անկախ անձերից, անկախ տարբեր խախտումներից, ես կցանկանայի, որ մեր ընդհանուր բնութագրական, այսպես ասեմ, որակումները չտարածվեն ամբողջ համակարգի աշխատանքի նկատմամբ, եթե լինեն այնպիսի առանձին դեպքեր, որոնք գուցե եւ խախտման կամ ենթադրյալ իրավախախտման հատկանիշներ կպարունակեն, ես համաձայն եմ, որ այս ուղղությամբ պետք է ավելի թափանցիկ լինի պրոցեսը, որպեսզի մեր հարցունը եւս
կարողանա հասկանալ այդպիսի խախտումների ըստեյության արդյունքները, բայց կխնդրեի նորից, որպեսի մենք թե ոստիկանական համակարգի, թե փրկարար ծառայության համակարգի աշխատանքի մասով կարողանանք ընդհանուր պահել, այսպես ասեմ, հավասարակշռությունը եւ ընդհանուր, այսպես ասեմ, շղարշի ներքո չարատավորեինք նաեւ մնացյալ մեր ծառայողների հարցերը։ Շնորհակալություն, Տիգին Սարգսյան։